Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Հարգելի հետևողներ, այս շարժմանը միացավ նաև Իրան Խաչատրյանը։ Հայաստանը քիսելու պատասխանատու հարցերի պատասխան իրանք դիտան, որ չգցեն ոչ մեկի դաշտ, չգցեն եկեղեցու դաշտ, չգցեն ընդդիմության դաշտ, չգցեն գյուղացու դաշտ, բոլորին մեղադրում են, բայց այնինչ ամենամեծ մեղավորն ու ամենամեծ պատասխանատուն իրանք է, հենց հիմի էլ նորից եմ կրկնում, հենց հիմա ականի վրա պայթած Հայաստանի սահմանի վրա ական ազերծման համար հայցելա այդ մեղավորությունը իրացնա, այս ենք երկրորդ դեպքում, գիտեք ինչ է, որհետև բազմաթիվ պրոֆեսիոնալ ականազերծ, բազմաթիվ դիմումներ են գրել և դուրս են գալիս, որպեսզի այդ խարանը իրանց վրա չլնի, այդ պատասխանատվությունը իրանց վրա չլնի, այդ Պարոն Դանելյան, հիմա ինչ տեղեկություն ենք, իրանցում ինչ իրավիճակ է։ Իրանցում նոր ճանապարհը փակելուց հետո քիչ առաջ իրանցից հայտնեցին, որ ինչ որ չափագրման աշխատանքներ են ընդ հիմա կատարվում, մամաքին եկե չափագրող, գյուղում էլի հուզում է, բան շատ լարված իրավիճակ է, գյուղացիները ասում են, որ եթե հանկարծ այդ տակ կատարվի, հայերը գյուղում չեն մնալու։ Նոր մի քիչ առաջ զանգեցին իսկ իրանցից, այսինքն եթե հանկարծ այդ կատարվի, մենք այրելու ենք մեր տները, այսինքն հերթական անգամ հայ մարդը այրելու է իր տները, դառնալու Տավուշի մարզի մի շարք գյուղեր։ Այսինքն ներկավոր մնալու է սահմանից այն կողմ։ Այո, իհարկե, ես կադաստրի վկայականները նայած այս պահի դրությամբ կախված անրանից, թե այդ գիծը որտեղ կանցնի, ինչ ուշտ մեկ առակ անցնեց, կախված անրանից այդ գիծը որտեղով կանցնի, ըստ նախտական իրանց ասած լուրերի, որ նաև եկել հանդիպել են կառավարության շենքում, գիծը գնալու է դպրոցի մոտով, հենց դպրոցի անմիջապես մոտով, այդ որասելածառեր կտնենք և կապահովենք, չէ մի որասել մենք պատերազմ ենք բերում, դուք այ ոչ մի բանն է։ Ազմա խաղաղություն կլինի, եթե չեք ուզում ադրբեջանցիների դեմ կտեսնեք, բայց գիտեք, չէ՞ դրանից առաջ ինչ էր ասում դրանից առաջ, 7 օր կարող է պատերազմ չլինի, 8-րդ օրը լինի, ես մենք էլ ենք ամեն անգամ մենք բան ենք արել, առաջ գնանք, հա, որ բան չանենք, գալիս են, խնդրում եմ առաջանանք, գիտեք, չէ ինչ են ասել դրանից առաջ ասել են 8-րդ օրը կարա պատերազմ ու որևէ մի անհատանգային երաշխիք չկա, եւ մի քանի անգամ ասել են ինչ են ուզում փորձում կատարեն, Ադրբեջանի միջևատանները զինված են, զորաբաժանումները եւ հատուկ նշանակության ջոկատները բերելու են տեղակայինը տեղ, իսկ դրա դիմաց լինելու է հայ սահմանապահը, որ ընդամենը ակահրածիքով ազինված։ Բայց հիմա այլ ասում են ձեր շարժումն է պատերազմ բերելու, ի՞նչ եք ուզում է շարժումով։ Նայեք,
այս տարիների ընթացքում փաստա չէ որ ով ա բերել պատերազմը իշխանությունները դες համենայն պնդում են որ ու՞չ իրաց պնդումը իրաց պնդումը որևիցե մի նշանակություն չունի դիտակից մարդկանց համար այսքան ժամանակ պատերազմ բերել են իրանք աղետ բերել են իրանք հայրենազրկում բերել են իրանք մահեր բերել են իրանք կորուստներ բերել են իրանք հենց մի այս պահին այդ ծոված մարդիկ որ մարդիկ են որ զոհվում սահմանին մարդիկ են որ վիրավորվում սահմանին բերում են իրանք մի միայն իրանք հա պայմաններում այդքան զոհեր բերել են իրանք որ պատերազմ այդ պահին պատերազմ չեղել բայց զոհեր բերել են իրանք այրել են իրանք մեր երեխաներին այրել են իրանք որ թող որևից մեկի չմեղադրեն այդ պատասխանատվությունը ամբողջությամբ իրանց ուսերին է ամբողջությամբ իրանց ուսերին Պաշինյանը այսօր հայկական քյուղերը կիսում են իրանք այսօր Տավուշի սահմանագիծը ականազերծման աշխատանքներ են կատարում ադրբեջանցուն բերում Պավուշում բնակեցնում իրանք իրանք են բերում հենց հիմա իրանք են բերում հենց հիմա բանակը կազմակերպում են իրանք ինչ ասել Ալիևը Ալիևը ասել է որ Հայաստանի բանակը պիտի կազմալուծվի չէ այնպես բան չկա չէ ինչեր են չեն ասել այդ բանակները հիմա այդ անունը դնում է որ սահմանապահ պետք է լինի իրացը բանակալերը 5000 արաբելագույնը 5000 սահմանապահ Ադրբեջան ամեն վայրկյան կարա այդ շալարը անցնի ու քայլելով կանչել տեղը անցնի պայմանագրի նման մի բան է Իրանք ուզում են ադրբեջանցիների վերաբնակեցնել ստեղ Իրանք ուզում են ռեպարացիաներ ստանալ որ Արցախը ճանաչել են ադրբեջանի կազմում Իրանք են ճանաչել ադրբեջանի կազմում որևիցե մեկը չի ճանաչել Եվրոպայում ելնելն ասել ամենուրեն ասել որ այս իշխանությունները ճանաչել ռեպարացիաներ ադրբեջանցիների վերաբնակեցում ճամանադրություն անկախության չակայել դրոշ ինքնության վերացում ցեղասպանությունի հրաժարում Էլ տակ ինչ մնաց։ Էլ ազգային բան չմնաց, էլ ինչի համար են մեղադրում կամ ով է հիմա իրաց։ Տեսեք էս սավարա պատուշտը որ ժողովուրդ արտանում է ոչ մեկ իրաց չի լսում։ Իրաց մի բախից երեք ճանապարհ են փակել։ Հենց հիմա երեք տեղ ճանապարհ են փակել որ մարդիկ դրա պատասխանատուն իրանք են։ Իրաց վախենում են երեք տեղերը։ Հենց հիմա փակ հաշնակարի մոտ ճանապարհը, որտեղ ժողովուրդը գալիս են տարբեր տեղերից ասա երեք տեղից փակել են ճանապարհը։ Երեք տեղից վախերի եւ խասապների մեջ է ֆրանկես մարտի վախերի։ Այս վախերն վախերն է իրաց բանալու։ Տեսեք ինչ ա կատարում ժողովուրդը։ Դուրս ա եկել ամեն տեղից մեզ միանում են Սևանից, Գավառից, Մարտունից, Վարդենիսից, Միջևանից, Սպիտակից։ Այս վախերի արձահազանգեր, արձագանքներ տեսանք նաեւ ադրբեջանական լրատվամիջոցների կողմից սինխրոն հաղորդում էին որ այս շարժումը փաստացի դուր է բացում պատերազմի համար։ Իրանք համահունչ են աշխատում, իրանք ադրբեջանցի, ադրբեջանցի։ Բա հայտ եմ ասում, աշխատում իրանք ադրբեջանցի, ադրբեջանցի։ Բա հայտ եմ ասում։ Տեսեք ինչ ա կատարում, տեսեք ժողովրդի մոտ ինչ ոգևորություն կա։ Ազգը ոտքի ա կանգնում, հալալ այս ազգին։ Տեսեք ամեն մեկ իր ջրով, իր հացով, այս արդեն կոտակի մարզի բնակիչներն են։ Իր մուրաբայով, իր տան փակարող կարևորություն ունեն է որ շահքերի մեջ ով ասես ինչ քաղաքական ու ինչ ասես մարդ կա։ Ինչ հասարակական կազմակերպություն ասես մարդ կա։ Բոլորը այսօր տարբեր այլ մտամետ են, հուսամետ են, հայամետ են, ազգային են, բոլորը այսօր այդպես ինչ ա Տեսեք, այսա, ամեն վարյան, ամեն քայլափոխ, հարցազրույց ոգևորության մարդկանց հույսը, մարդիկ հավատքով են ասում, որ իրանց վաղվա օրը լավն է, սիրելի բառը պատմում, զավարը պատմում, տեսեք, երեխաների բանին բերում են, որ սրբազանավորնի, այ, հերոսացի տնօրենն է, այսա, մեր, մինա այսա, մեր դեմքը այսա, մենք Իրաց ամենաթանկը կարող է որ ուս են եք եւ հանուն մեր բաղբա գալիքի հանուն նրա որ Հայաստանը հարատեպի մարդիկ ուս են եք առաջ օրը չի որ ուս են եք բայց այս օրը ամենան իրաց հայրենիք իրաց պետը համուսակով էլ հերոսացի ծնողները Esa me dogo, esa me tesa, esa me tesa. Energia
Ակնհայտ մեր հայրենի եւ մայրենի, հայրենիքի հայրենի եւ մայրենի դեմքին։